Հունիսի 20-ի առավոտյան Երևանի Զվարթնոց օդանավակայանում տոնական տրամադրություն էր Երևան-Բարսելոնա-Երևան առաջին ուղիղ չվերթի առաջին ուղևորները պատրաստվում էին տրիչքի։ Առավոտյան ժամը 5:25 ռոպեին առանց ուշացման Արմավի ավիաընկերության A319-ը ինքնաթիռը Երևանի Զվարթնոց օդանավակայանից առաջին անգամ ուղղություն վերցրեց դեպի Իսպանիայի Բարսելոնա քաղաք։ Երևան-Բարսելոնա տրիչքի տևողությունը 5 ժամ է, իսկ չվերթի առաջին ուղևորների գոհունակությունը պարզ էր արդեն տրիչքի ընթացքում։ Մոյական շատ լավ որ իսկ չվերթը բացվել է, որովհետև Իսպանիայում բավականին հայեր են ապրում, եւ դրանց համար Երևան Հայաստան վերադառնալը գնալ գալը թեկուզ ժամանակ շատ դժվար է։ Իսկ այսպես շատ 5 ժամ եւ Իսպանիայում ես եւ Բարսելոնայում եւ այնտեղից հետո ուր ուզում ես գնա արդեն շատ հանգիստ։ Ես մի 20 օր առաջ պետքա վերադառնայի գնայի, բայց սպասեցի անպայման, որ ես ռեսով գնամ, որովհետեւ շատ հարմար է, շատ ժամանակն է խնայում, ավելի հարմար է։ Չէ, որովհետև երկու ուղություններով, այսինքն մի կետ թռնել այդ մյուս կետը, դա դիսկոմֆորտ է, չէ՞, մարդկանց պատճառում։ Եվ բնականաբար ժամանակի խնամքը, որը հիմիկվա մարդկանց համար շատ կարևոր է։ Իսպանիայի ժամանակով 7:25 ռոպեին Արմավի ավիաընկերության օդանավը վայրէջք կատարեց Սովափնյա Բարսելոնա քաղաքի օդանավակայանում, եւ առաջին անգամ այդ օդանավակայանի լուսատախտակին գրվեց Երևան անունը։ Ջերմընդունելություն եւ Երևանից Բարսելոնա առաջին ուղիղ չվերթը կայացած է Արմավի ավիաընկերության գործադիր տնօրենի խոսքով, այսուհետ Հայաստանում եւ Իսպանիայում ապրող հայերը հեշտությամբ կարողանան փոխայցելությունների միջոցով հանգստանալ ինչպես Երևանում, այնպես էլ Բարսելոնայում։ Սա Արմավիայի մի չվերթը, նոր չվերթներից մեկն է, որը այս անգամ միացրեց հարավային Եվրոպայի շատ հայտնի քաղաք Բարսելոնան Երևանի հետ։ Եվ հույս ունենք, որ Բարսելոնայից էլի հնարավորություններ կունենան հայերը զուսաշրջիկները թռնել ուրիշ Եվրոպայի ուրիշ քաղաքներ և պարզապես գալ այստեղ և հանգստանալ ամառային հանգիստը, արսակուտ հանգստանալ այստեղ։ Իսպանիայում Հայաստանի Հանրապետության հյուպատոս Մհեր Բադալյանը նույնպես կարևոր է չվերթի բացումն ինչպես զբոսաշրջության, այնպես էլ առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման առումով։ Ես կարծում եմ, որ ապրանքափոխադրության համար նաև իր հստակ տեղն ունի ավիա փոխադրումները, եւ նաեւ ինչու՞ չէ ቱրիզմի համար պարտադիր, ես վստահ եմ ուղղակի, որ թե Իսպանիայից Հայաստան նաեւ արժեքի առումով եւ ժամանակի առումով իսպանացիները արդեն շատ ավելի հաճախ կսկսեն այցելել Հայաստան։ Նշենք, որ միջերկրական ձովի ափին գտնվող Բարսելոնա քաղաքն ունի 5 միլիոն բնակչություն, իսկ Իսպանիայի թակավորությունում ապրում է շուրջ 45,000 հայ։ Նորայր Բելլույանը տեղեկացրեց, որ հունիսի 23-ին Արմավի ավիաընկերությունը կիրականացնի Երևան-Վարշավա-Երևան ուղիղ չվերթը, իսկ առջևում Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Կանադան են, ինչի նախապատրաստական աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են։ Ժիրայր Գրիգորյան, Սիրակ Օհանյան, Ավետիս Տավյան, Սլաքեմ, Բարսելոնա։